մտածում եք, այդ նեոբոլշևիկյան բան է, էլի, այդ ողորմելի այդ տականքներն է, որ մտածում են գնան, ահա, մարդը կայացել է, դա ուղեղի հետ կապ ունի, փորձառության հետ կապ ունի, շնորհ ունեն այդ մարդիկ, ինչի ամեն մարդ կարողանում է, կարող է այդպես բիզնեսներ ձևավորել եւ անել։ Հիմա Գագիկ Ծառուկյանը, դուք ուզեք թե չուզեք, այս երկրի նոր անկախ հանրապետության հարստություններից մեկն է։ Այս մարդը արարող մարդ է, իր սխալներով, իր բացթողումներով, թերությունը, այս մարդը որ կառույցին որ մոտեցել է Գագիկ Ծառուկյանը, դա կլինի սպորտ։ Թող մեկը ասի, որ ես ունեցել եմ այդքան ներդրում եւ այդպիսի հաջողություն։ Շատ արագ արձանագրվել է Գագիկ Ծառուկյանի կողմից օլիմպիական խաղեր եւ ինքը հարստությունն է այս երկրի։ Գագիկ Ծառուկյանը ունեցել է մի քանի սեփականաշնորհված բաներ, չէ՞։ Ասեք մի բան, որ փլուզել է։ Ասեք մի բան, ինչին որ անգամ գուցե ինչ որ պայմաններով դարձել է սեփականատեր, ասեք այդ բանը փլուզվել է, բացի ծաղկեցնելուց, բացի։